Միայն անցած տարվա ընթացքում շուրջ $2 միլիոն 2 միլիոն դոլարի աշխատավարձ եւ պահպանման ծախսեր է հատկացվել այդ հիմնադրամին, որի հոգաբարձուների խորհրդում ընդգրկված են միայն պետական պաշտոնյաներ, նախարարներ են, կոմիտեների ղեկավարներ եւ այլն։ Բացի դրանից եւս $1.5 միլիոն պայմանագրեր է կնքել այդ հիմնադրամը տարբեր ընկերությունների հետ, մեկը նախագծող, մեկը, չգիտեմ, գուցե ժամանակին ընթացքում նաև կառուցապատմամբ զբաղվող, բայց դրանք դեռևս չիրականացված գործեր են։ Այսինքն մեծ գումարներ է ծախսվում այդ ակադեմիական հիմնադրամին, իսկ տեղում 0 դեռևս աչքի համար տեսանելի որևէ բան արված չի։ Սա է իրավիճակը, ընդ որում շատ թանկարժեք ծառայություններ են գնում արտասահմանից, այսինքն գումարները գնում է արտասահման, որովհետև մենք այստեղ լավ մասնագետներ ունենք, բայց ոչ ոք նրանց կարծիքը ոչ հարցնում է, ոչ բան։ Եվ այս ամբողջ խառնաշփոթը բերել է նրան, որ կրթության որակը բարձրագույն կրթության մեջ ընկել է, պրոֆեսորադասախոսական անձնակազմի թվակազմը հետզհետե անկում է ապրում, վերջին 7 տարվա ընթացքում 28%-ով պակասել է մեր պրոֆեսորների, դասախոսների թիվը պետական բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Ուսման համար նախատեսված գումարներն էլ այնպես չի որ շատացել են, առավել եւս որ մասնակիցների թիվը հետզհետե կրճատվում են։ Այսպիսի իրավիճակ է, բայց կլինի արդյոք այդ ակադեմիական քաղաքը թե չէ։ Սա դեռ մեծ հարցական է։ Մեծ հարցական է, որովհետեւ վերջերս կազմակերպված քննարկումների ժամանակ մասնագետները, որոնք արտասահմանցի մասնագետները, որոնք պլանավորում են, նախագծում են այդ ակադեմիական քաղաքը, նրանց ասելով ամենաշուտը, որ կարելի է սպասել գոնե մեկ իրենց լեզվով ասեմ, կլաստերի գոյությունը դա 2034 թվականն է։ Բաժանորդագրվեք Արմատ մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում եւ Telegram-ում։